ar ar adleran Tŵn o pats o'r dyd Tŵn me mi tai Tar er i'ch o'r cyd Mas i sydd o tŵn Mi sy'r bob a chwm Sargw me o merch Haiasg i'n gan tŵn Tar teg o'n haier Boch haiasd o Surpir cerwn i'n toch banan ef hedefs hedefint. Samos fatsum mec fets. Of polor iergir, cynzutino vastudzo agagetsec. Samos iergetsec anor amvana, anor ortnutiuna paravoretsec. Astudzo sec, vorkan ahavoren kukordzeret. Kumet zorutiana tamar tishnamineret kezi honarutiun bidinen. Amen iergir iergir bakutiun bidine kezi. Samos bidi yerken kezi, samos bidi yerken ku ambanet. Yegek u desek astudzo razneri, aniga irkor zov martots vortinerun vra ahavore. Zov tsamaki tartsuts, keden votkov antsayn,
այնտեղը իր մով ուրախացանք։ Իր ուժովը հավիդյան կդիրե, անոր աչկերը ասկերը կդիդեն, աբստամբները իրենց անձերը թող չփարսացնեն։ Ով ժողովուրդներ, օրհնեցեք մեր Աստվածը ու անոր քովության ցայնը թող ասկենք։ Այո, դեր այսօր մենք ալ ուրախանանք քու մեծությունովդ, քու զորությունովդ, եւ մեր սրդերը գհրջվին, երբ կտեսնենք քու գործերդ, որ կգադարես մեր գյանքերեն ներս։ Փառք ու դանկով դեր, որ ցուն մեզի շաբաթ մի վստվիր, որ գարենանք ապրիլ քեզի համար փարավորել քեզ մեր գյանքերով, եւ քու թակավորության համար մեր բաժինը ընել մեր գոչույի մեջ։ Այո, դեր այսօր բերիր մեզի հոս նպատակով, եւ գուզենք այսօր այդ նպատակին ալ ծառայել, որպեսի ժամանակ վատնած չլանք, այլ կարենանք քու ցայնդ լսելով, քու խոսքովդ նորոգվի, զորանալ, եւ այստեղեն ավելի մեծած հոգեորապես քու ասագիտ հասնելու նպատակով դուրս ելենք։ Այո, դեր շնորհակալ ենք այսօր մասնավորապես մեր մայրերուն համար, որ դու մեզի տված ես անոնց սերը, որ վայելած ենք, անոնց զողությունները, որ մեզի հասուցած են դեղեր, որ չենք կնարասնիլ, եթե անոնք չլայն։ Փառք ու դանք իրենց համար քեզի, եւ շնորհակալություն կհայտնենք եւ կխնդրենք, որ դու արադաբես օրհնես մեր մայրերը, զորացնես ցանոնք, եւ դաս երկնային իմաստություն, որ իրենց վիճակները, ինչ վիճակալա անոր մեջ կգարնան, Դագավին Դանիել այն կորձը, որուն համար դուն կանչածես, որ քեզի համար հոգևոր զավակներ մեջտեղ բերեն եւ անոնց ուսուցանեն։ Այո, դեր կխնդրենք մասնարվեսի շես մեր նոր մայրերը, որ Դագավին դեր զավակներ ունին, որ բադանի են կամ թե ավելի բզդիկ, որ շատ ավելի օգնության պետք ունին այսօրերս, մինչ աշխարհի հոսանքը կփորձե գլել մեր զավակները, կխնդրենք մասնավոր երկնային զորություն մեր մայրերուն, որ գարենան այս հոսանքով լեցուն աշխարհի մեջ գարնան իրենց զավակները այդ հոսանքին թեմ տաստիարագեն, որ թեմ գնան եւ քու ճամփուտ մեջ գալեն։ Կխնդրենք ամեն մեկ ներգավորոս այսօր դուն օրհնես արադաբես եւ քու ներգայությունը թոս հայտնի լա բոլորիս։ Այս բոլորը կխնդրենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Աղոթեցի վշտագես արտասուքով հայրարկես, սպասեցի ինձ երկար, պատասխանի որ չեր կար, եվ հույսատ մանկանպես արդեցի թե Yerjanik Bekranik
Հան եւ ամոթով չմնա։ Փառք ու դանգոր, ցուն կյանքի աղբյուրնես, ցուն ուժի աղբյուրնես, եւ խնդրենք որ այսօր դաս մեզի այն զորությունը, քո աղբյուրդ, զորության աղբյուրդ փոխած, քո հոգու միջոցով, որպեսզի գարնանք ապրիլ այս կյանքը միայն ու միայն քո Փառքի տանը։ Խնդրենք մեր Եր Հիսուսի անունով։ Սորվա բատկամը ստայն բոլոր դալ գիտեիք, որ պիտի լա անպայման մայրերու օրվան հատուկ նիտմը։ Եվ երբ որ կփորձեի խորիլ, թե ինչ նիտի մասին խոսիմ, որ օգտակար գրնալալ այսօր թե մայրերուն և թե հայրերուն, ամենունալ միասին օգուտ մնե, կորզնական բատկամը լա։ Եվ խորեցա քիչ մել, թե ասել, թե ինչ լավ մայրեր ունինք, որքան փառք պետք է տանք մեր մայրերուն համար, սրտիս լման չանք չեցավ։ Հետո սի խոսիմ նյութի մասին, որ մեր մայրերուն օգնե, որ ավելի լավ կարենան աստվածավախ մայրերը լալ, սի ես մայր չեմ գնարադոր մասին խոսիլ։ Եվ հետո 5-7 օրը, երբ որ այս պատկերը Facebook-ին վրա տրաձեի, 5000-ը ավելի նայողներ եղան և ասի պամ մգա ասոր մեջը, բետք է նային թե դեր ինչ ուզել գուզել, ինչու համար այս չապ մարդիկ այս պատկերը սիրեցին, և պոլոր լայք նողները կրետ է մայրեր էին, որ լայք գնեին, և խորեցա թե ինչ կարդյոք այս պատկերին և մայրերուն վիճակին մեջ, որ այս չապ մայրերը այս կրությունը գսիրեին, գսեր ծավերդ Հիսուսին հանցնիր, նա ծավ գրող դեր է։ Եվ անդրադարձա մեկ ճշմարտության, որ Խորինթե շիդագ է, որ այն մայրերը, որ այս կրվածքին լայք գնեին, իրենք ծավեր ունեին։ Եվ այսօր շատ մայրեր կան, որոնք կծավին իրենց ծավակներուն համար։ Եթե այսօր ուրախ մայրերու օր պիտի սենք, ես վստահ եմ, որ մայրերը շատ ուրախ պիտի լան, եթե իրենց ծավակները լավը լան։ Եվ գուզեմ այդ ուղղությամբ պատկամը դալ, որպեսի քաչալերեմ մայրերը այսօր, որ կարենան այս մայրերու օրը իրենց համար ուրախ օրը դառնա։ Այսօրվա պատկամս կգտնվի Ղուկաս ավետարանի 7-րդ գլխու մեջ, 11-17-րդ համարյանով, որոնք ուզեմ փանալ և հետևիլ։ Այս հատվածը կխոսի գնոջ մասին, որ զավակ մուներ, մանչ զավակ մուներ, և այս մանչ զավգին ինքը ոյ մեկ պան չեր գնարլնել, բարակաները իր ծերքեն թուրս էին, և իր զավակը, մանչ զավակը մերած էր։ Այս մորը սիրդը պշրված գերթային իր զավակը թաղելու։ Այս բոլորի մեջտեղ հանկարծ Հիսուս կերևի, և բոլոր հարցը կփոխվի։ Հիսուս կտեսնե այս վիճակը, որ գոյություն ուներ այդ գյուղի մեջը, և գսե Հիսուս կթաց այս գնգամ վրա, և թբավ մեռած դղուն, և մեռած դղան հարություն արավ և գյանքի եկավ։ Ձեզիսի մի տպնամ պաներում, առաջին նրադիկ։ Թերևս այսօր թուգալ մտահոգություններ ունիք ձեր զավակներուն վրայով։ Եվ կարելի է, որ այդ վիճակի մեջ, որ ձեր զավակը կգտնվի, ձեր կարողությունեն դուրս փամն է, որ գնաք օգտակարը լալ իրեն։ Եթե այս է բարական, ձեզի պամ ունի մսելիք։ Ինչպես այս պատկերը գսեր, ծավերդ Հիսուսին հանցնիր, ես ալ ձեզի պիտիսեմ, ձեր զավակները Հիսուսի ձերքերուն հանցնեցեք։
Հիսուս սկսե, ես ձեր ցավերը պիտի տանեմ։ Մեր Հայաստանեն եկող հայերը գսեն, ցավը տանեմ ազիզ ջան։ Հիսուս երբ որ ասե, ցավը տանեմ ազիզ ջան, իրական ցավը կդանի։ Ոչ թե պերանացի գլավ, գիտեմ շատ ավոր կհնչե, ցավը տանեմ ազիզ ջան, և ոյ մեկում որ ասենք, սրտը քիչ մի գկագունա, գտակնա, բայց Հիսուսի խոսքերը միան խոս չեն, այլ խոսքեն անդին, Հիսուս գրնա իրականություն ունել այդ մեկը մեր կյանքերներս, մեր ցավերը տանելով։ Ինչ էր հարցը, կարդանք 11-րդ համարեն, գսե, հետևյալ օրը գերտար քաղաքը, որուն անունը Նային էր, անոր հետ գերտային իր աշակերտներեն շատերը, նաև մեծ բազմությունը, երբ մոտեցավ քաղաքին թրան, ահա մերել մը դուրս կհանեին, իր մոր մեկ հատիկ որդին, ան այրի էր, ու քաղաքեն մեծ բազմությունը անոր հետ էր։ Այս դղան ոչ թե միան հիվանդ էր, որ Հիսուս հիվանդներ բժշկեց, անյանտին մեռած էր, մեռած բանի հույս կա, ոյ մեկ հույս կրնաս ունենատ մեռած բանի վրա, մեռածս էլ թե անցած է, վերջացած է, այլևս ետ թարնալ, շտկվիլ չի գա։ Եվ ամենե ողբերգական վիճակները մեկն է, երբ որ ծնողը իր զավակը կգործընցնե։ Եվ այս զավակը ոչ թե միայն կեշպաս այն չէր, որ միան մեռած է, անյանտին միակ զավակն էր այս մորը։ Եվ ադալ չէր պավեր, այս մայրը իր ամուսինն էլ գործընցուցած էր, և հիմա որբևարի և անզավակ դարձած էր նույնադեն։ Նա այդ ինչ կբադայի այս պատկերի մեջ, որ գարտացինք։ Քաղաքեն մեծ բազմությունը այս որբևարին հետ էր գսե։ Եվ այս սկացող բազմությունը կհետևեին թակաղին ու գերթային թեպի քերեզման։ Եվ այս բազմության մեջ կար բարեկամներ և ընտանիքին անդամները և ասկականները, և եդա կկրական է, այս մասը չեմ ասկնար հին սովորության մեջը, գվջարեին մարդոց, որ կան լան, սուկի ադենը։ Ցավը չեր պավեր, թեր գավելի գշացնեին ցավը, մարդոց գվջարեին, որ քիչ մնալ, որ չդուք ցավ շատնա։ Եվ այսպեսով վստահ եմ, որ անոնք ալ հոն անոնց եդևեն գերթային։ Եվ բոլոր քյուղը գսե, այս թակաղին եդևեն գերթար, իբր հարկանք այս դիգնոջ և իր զավագին գերթային, որպեսի այս մանդ զավագը թաղեն։ Մինչ այս կբադահեր, Հիսուս և իր աշակերտները կհասնին դեսարանին վրա։ Եվ այնտեղը կհանդիպին այս սկավորներուն, որոնք թեպի քերեզման գերթային։ Երբ որ Հիսուս այս դեսարանը կտեսնե, իր քութը կշարժի։ Հիսուս քթած սկսե այս գնգամ վրա։ Եվ նայեցեք 13-րդ համարը գսե, դերը տեսնելով ձայն քթած անոր վրա և ըսավ անոր մի լար։ Այս կինը Հիսուսի չէր ճանչնար, Հիսուսի չէր պնդրեր, Հիսուսի դեսած չէր, երբեք թերևս կաղապար չուներ, թե ով է Հիսուս, բայց Հիսուս կհասնի ճիշտ ժամանակին և գնգան գսե մի լար։ Հավանական է, որ այս գինը բոլորովին շաքի եկավ այս Հիսուսի ասած բարերով։ Երևակայեցեք, այս տեսակ վիճակի մեջ մեկը քեզի կա գսե մի լար, ընդհակառակը պետք է լաս, որպեսզի սիրդդ բարվի, ասանք վիճակի մեջ, բայց Հիսուս կա գսե մի լար, դիգին մի լար, ինչու արդյոք պիտի չլար, ինչ տարօրինակ խոսք Հիսուսի բերնեն գել է այս թաղման արարողության ժամանակ։ Եվ մարդիկ, որ լսեցին, վստահ եմ, ոմանք դժվարեցան Հիսուսի ասած խոսքերուն, և ասին, այս մարդուն մեջտեղեն վերցնենք, ինչ կխոսի, և ամեն բան պիտի խանգարի, սխալ բան կա այս մարդուն հետ։ Բայց Հիսուս բանը գիտեր, որ այս գինը կամ այս մարդիկը չէին գիտեր այդ օրը, այդ թաղման ժամանակ։
Թերևս սրդերնին չախճախված էր այդ վարգանին։ Բայց Հիսուս փամը պիտի ուներ, որ այդ պարականները պիտի փոխվեր։ Եվ այսօր գրնալալ, որ մայրեր և հայրեր, կարելի ձեր սրդերն ալ չախճախված է, բայց Հիսուս փամը գիտե, որ թուն չես գիտեր։ Հիսուս փամը կարող ընել և գա պիտի ընե, որ թուն իր մեջ չես սպասեր։ Եվ Հիսուս, ինչպես այս քերեսման կացողներուն թիմած երես-երեսի ելավ, Հիսուսը պատրաստ է քեզի դեսնելու երեսալ երես և քո կյանքիդ մեջ փոփոխությունը առաջ բերելու։ Շատեր գային, որ այս ժողովրդի մեջ քեշ կսկային այս գնգան վիճակի մասին, և ոմանք թերևս կկթային անոր, և ամփոխի մեջ են մարդիկ գային, որ հոգացին ալ այս գնգան, բայց անգե ավելի անդին փամը չէին գնարնել։ Հիսուսի բարակային, բայց նույնը չէր։ Հիսուս մեկ քայլ ավելի անդին քնած կթալ է, և այս գնգան համար մեծ փամը ըրավ։ Հիսուս տեսավ հարցը, և հարցման լուծումը այս գնգան առջև բերավ։ Երբ որ մենք Հիսուսի գանտիպինք սիրերներ, Հիսուս հարցումներուն պատասխանները մեզի գուտա։ Հարցումներուն լուծումները իր ցերկի մեջն է, բայց Հիսուսի պետք է հանդիպինք ամենը առաջ։ Եվ 14-րդ համարը գսեմ, ու մոտենալով թբավ թակաղին, գրողները գանկարին, և ասավ, երդասարդ, քեզի գսեմ, ոտքի ելիր, մերելն ալ ելավ, նստավ ու սկսավ խոսիլ, Հիսուս տվավ զայն իր մորը։ Գնակ երևակայել այս տեսարանը ինչպես վարգանի մեջ ինչ էր և ինչ եղավ։ Ամեն մարդ սուկի մեջ էր, և հանգարց այն անձին համար, որ գսկային, ոտքի գել է և գսկսի խոսիլ, գյանք կարնե, և ինչ քեղեցիկ պատկերմը Հիսուսի իրաց քործը։ Երդասարդ, քեզի գսեմ, գսե Հիսուս, ոտքի ելիր։ Վստահեմ, որ շատերսին ասմարդը խենտ է, առաջ որ տղան արտընծավ ոտքի ելավ, սին ասմարդը խենտ է, ինչ կխոսի, քիչ առաջ հիմա գսեր մի լար, հիմա գսե ոտքի ելիր։ Եվ իրենց աչկերուն առջև այս հրաշկը գադարվեցավ, և այս երդասարդը գրցավ խոսիլ, սկսավ խոսիլ գսե, արթնալով սկսավ խոսիլ։ Գնակ երևակայել ռիակշնը այս մարդերուն։ Թակաղը գրողները ինչ սկացին այդ վարգանին, սկացողները ինչ սկացին, անոնք որ վճարված եկած էին լալու ինչ սկացին, նույն ապիսը մեզ մի չի վճարե, մեր էլ որ գոտկի է լավ, այսօր տրամբիրի չի շինեն։ Մայրը, որ ինչ ջմլված սիրտ մուներ, հանգարց իր որդին գյանք արավ, ետ ոտքի ելավ, հաբա այդ դղան, որ մերած էր գյանք արավ, անի ինչ կսկար այդ վարգյանին։ Գրնակ երևակայել այս պաները, և վստահեմ, որ դարպեր-դարպեր սկացումներ ներգայ էին այդ տեսարանի մեջը, ոմանք վախով լեցվեցան, ոմանք շվարեցան, ոմանք զարմացան, և այս փոլորեն վերջը վստահեմ, որ ամենեն ավելի հոնդեղը մեծ ուրախություն եղավ, քանի որ ան որ մեռած էր, կյանք արավ, ետ ողջընցավ։ Ճիշտ այս կբադայ սիրելներ, երբ որ Հիսուս մեր կյանքին պատկերի մեջ կմտնե։ Երբ որ Հիսուս գերևնա, մարդիկ կզարմանան, մենք կզարմանանք իր ռազներուն, շատ անգամ գվախնանք, որովհետև Հիսուսի կործած գերբերը մեզի համար անձանոթ են, և չենք հասկնար ինչ կպատահի, և գշվարինք մեր բարզամիտ մտկերովը, թե Հիսուս ինչ կուզե ընել կամ ինչ կգադարե, բայց երբ որ Հիսուս երևնա պատկերի մեջ, այն ադեն հոնդեղը վերջավորության, ուրախություն և հուզմունք հարաջ գուկա, որովհետև Հիսուս կրնա հրաշներ գադարել մեր կյանքերը ներս, և Հիսուսի զորությունը ամեն զորության է վեր է, մեր կյանքերը կրնա փոխել ամեն կողմեն։ Մեկ պամ մի դիլար, եթե Հիսուս հիվանդացած մեգումը բժշկեր, թերևս ադիկա աչաբալ զարմանանի բիրիչը լար։
բայց մեգումը մերելներեն հանելը ադիգա գարքեն դուրս փամներ փոլորովին չանգալված եւ Հիսուս այդ կնե այս հրաշք որ Հիսուս կնեսրեներ մեկ բան մեզի հստակ կնե որ Հիսուսի համար անգարելի փամը չի գա այն բաները որ մենք անգարելի կնկատենք Հիսուս կսե գարելի է ինձ մով ամեն բան գարելի է այս վարգյաներու մեջ որ այս որբե վարգինը քայքայված հուսահատության վարգյաներու մեջ էր Հիսուս կերևնա եւ վերահսկողության տակ կառնե ամեն բան ինչ էր արդյոք Հիսուսի շարժարիտը որ այս երդասարդ դուղուն գյանք տվավ եւ յետ ողջընծուց դերևս պիտի խորինթե իր կտած ըլալներ քուտ իր քուտներ որ իրեն մղեց որբեսի այս երդասարդին ոտքի հանե բայց համարները մեզի ուրիշ բան մը գսեն 16-17 համարները գսե վախը համագեց բոլորը եւ աստված կփարապանեին ասելով մեծ մակարեմը ելած է մեր մեջ եւ աստված այցելած է իր ժողովրդին անոր մասին այս տարածայնությունը դարածվեցավ ամբողջ Հրյաստանի մեջ ու ամբողջ շրջակայքը այն անձիկը որ ներգա էին այդ թաման արարողության անդրադարձան եւ որ մեծ հրաշ մի եղավ իրենց աչկերուն արջևը եւ դեսան աղբյուրը այդ հրաշքին աղբյուրը ուրդեղեն էր Հիսուսի զորութենեն էր որ այդ հրաշքը գդարվեցավ եւ գսե աստված կը փարապանեին եւ գսե հայդարարեցին հրճագեցին որ աստված այցելած է իր ժողովրդին սիրելներ եւ որ աստված դեմը գփարա բիդի փարավորվի աստված անդեղը մեծ կործեր կգդարե եւ որ քիդե որ փարքը իրեն բիդի երթա աստված պատրաստ է բաներն էլ որ մեր մտկերեն վերը եւ մենք չենք կնար երևակայել թե ինչեր գրնանել աստված մեր ցանկին նպատակը աստուծո բադիվ եւ փակ բերելն է սիրելներ բայց դժվարությունը այս է շատ անգամ հարցեր չեն լուծվիր որովհետեւ մենք շատ մտահոգված ենք եւ գետրոնացած ենք մեր խնդիրներով մեր դժվարություններով մեր վիշտերով մեր ցավերով մեր փորձարկություններով եւ փորձություններով Եվ գաղաղակենք Աստուծո, որ մեզի այդ վիճակեն ազատ է։ Մեր անձնական ցավերուն, մեր անձնական նեղություններուն համար է, որ Աստուծո մեզ խնդրենք օգնություն։ Բայց եթե խնդրենք, որպեսզի Աստված փառավորվի այդ հարցի մեջ սիրեներ, գիտած եղեք, որ Աստված պիտի մճամտե եւ Աստված այն փառքը, որ իրեն արժանի է, պիտի ստանա եւ նույնադեն մեծ կործեր պիտի կատարի։ Եթե որ Հիսուս գերևնա հրաշք մնելու մեր լավության համար եթե չէ ադիգա Աստուծո փառավորության համար է գիտած եք որ Աստված մեծ կործեր պիտի կատարի որովհետև փառքը պիտի երթա հոր Աստուծուն Գիշեք Հիսուս ինչ սորվեցուց դերունական աղոթքի մեջը վերջին նախատասությունը ինչս է քու քանզի քուկ դե ինչը թակավորությունը զորությունը եւ փարքը հավիդյանը սավդենից ամեն երբ փարքը գերտա աստծո հրաշները կսկսին դեղալ եւ այս սիրելիներ շատ անգամ մեր դժվարություններուն սկիզբը որ չեն կրծած հասկանալ որովհետեւ գուզենք որ մեր հարցերը մեզ մե վերցվին փոխանակ աստված փառավորվիլը Նույնպես, երբ որ Ղազարոս մեծացեր, 3 օր քերեսմանի մեջ էր, իր քույրը, քույրերը Մարիամ եւ Մարթա Հիսուսի եկանսին ինչու ուշացար։ Հիսուսը ասավ, ուշացա, որովհետեւ եղբայրնիդ մեռավ, որ Աստված փառավորվի։ Եղբորը հարությունով, իրենց եղբոր հարությունովը Աստված փառավորվեցավ։ Եվ ամեն անգամ, որ փառք Աստծո գերտա, Աստված մեծ կործեր կգդարի մեր յանքերը ներս։ Այդ օրը այդ նայինի քերեսմանի ջամփուն վրա մեծ փամը բադայեցավ, որովհետև Աստված փառքը ստացավ։
Երբեմն Հիսուս գերեւնա մեր ջանքերը ներս, որպեսզի զարմանալի բաներ ներ, եւ մենք պատրաստ չենք լար, որովհետեւ մեր գետրոնացումը, մեր ցավերում, մեր նեղություններում, մեր դժվարություններում վրա է, փոխանակ Աստուծո փառքը փնտրելու։ Հիսուս սիրելներ կարող է ընել բաներ, որ ոչ մեկ ուրիշ մեկ անց կնա ընել։ Եթե գհավադաս ասոր, կիցա ձեր, որ Տերը մեծ բաներ բերնեք ու կյանքիդ մեջ։ Գիտեմ, որ այսօր կան այստեղ մայրեր և հայրեր, որոնք կցավին։ Այսօր կան մայրեր և հայրեր, որոնք մտահոգված են իրենց զավակներուն վիճակներովը, ոմանք մտահոգված են իրենց զավակներուն ընկճվածությունովը, depression, ոմանք մտահոգված են իրենց զավակներուն Աստուծո ջամփեն դուրս լալուն վրայով, և ոմանք մտահոգված են իրենց զավակներուն գաղվածություններուն վրայով, addictions, և շատեր ալգան, որ մտահոգված են իրենց զավակներուն առողջապահական հարցերով, և ցանկը գնաք ավելցնել, վստահ եմ ուրիշ բաներ ալգան, որ ես չհիշեցի այստեղը։ Շատ մտարբեր վիճակներ կան մեր ընտանիքներն ներս, մեր զավակներուն վրայով, և քանի որ մենք սիրող ծնողներ ենք, կսիրենք մեր զավակները, և մտահոգված ենք, և չենք ուզեր, որ իրենց ոյ մեկ կեշպամը բադայի, ամենքս ալ, որ այս վիճակի մեջ կգտնվինք, վստահ եմ, որ այսօր մեր սրտերում մեջ ծանր փերեր ունինք, և չենք գիտեր ինչ պիտի ունենք, ինչպես պիտի օգնենք մեր զավակներուն, որ այդ նեղություններեն դուրս ելեն, և շատերուս համար ալ ոյ մեկ բան չի գա, որ գրնան գնել, մեր ցերքեն դուրս է, ինչպես այս Նաինի գնգան վիճակը, իր զավակը մեռած էր, այլ հույս չգար, և փամը չէր գնարնել, նույն վիճակի մեջ են է, որ թերևս կանցնի, և վստահ եմ, որ շատերս դեմ ասած ենք, որ միակ պատասխանը, որ գրնանք գտնել մեր հարցերուն, մեր զավակներուն վրայով, ադիգա բիդիկա Հիսուս են, Հիսուս է, որ բիդի գարենա հրաշկով մեր զավակներուն վիճակներեն իրենց ազատ է։ Պամը գուզեմ, որ այսօր հստակը լա ամենուս սիրելներ։ Այդ գինը չեր գիտեր, թե Հիսուս ուրդեն եկավ և ինչպես պատահեցավ, Հիսուս իր անունն ալ գիտեր և վիճակներն ալ գիտեր և մոտեցավ, օդին մեջ են ասենք, և մոտեցավ և այդ կնգան ուրախություն բերավ այդ օրը։ Եվ այսօր Հիսուս մեր անուններն ալ գիտե, Հիսուս մեր վիշտերն ալ գճանչնա, Հիսուս կհասկնա մեր ամեն վիճակը, ամեն տեսակ վիճակները, և գուզե, որ հանդարտեցնե մեր վախերը։ Հիսուս կգտա քեզի այսօր, սիրելի հոգի, Հիսուս կգտած ու ողորմած Աստուծո որդին է, և նույնիսկ, երբ այնպես չերևիր, որ Հիսուս կգտա քեզի, ճշմարտությունը չի փոխվիր, Հիսուս կհոգա քեզի, և գուզե քեզի լավություն ունենալ այսօր, և երբ որ շիտակ ժամանակը կա, պիտի երևնա տեսարանի մեջ, ինչպես այս քերեզմանի ճամփուն վրա երևացավ, չակնկալված ժամանակը, և իր զորությունովը մեծ հրաշ պիտի կատարե քու ընտանիքից, քու զավակներուդ կյանքերեն ներս։ Պամը չգա, որ այսօր թուն գտի մակրավես, որ Հիսուս չգրնար լուծել, սիրելի անձ։ Այս երդասարդը մեռած էր, անգի ավելի քեշ բան չէր գնար ըլալ, բայց Հիսուս մահվան վրա նույնիսկ զորություն ունի սիրելիներ, գավադասադոր։ Եթե Հիսուս գնա մեկը մերելներեն հարություն անել, քու դժվարություններ պիտի չգրնա լուծել։ Եվ Հիսուս զորություն ունի այսօր քու վիճակներուդ վրա, քու բարականերուդ վրա, ինչ պետք է ենենք, որ գարենա Հիսուս իր հրաշքը կատարել, պետք է վստահին գիրեն, և մեր զավակները տնենք Հիսուսի ձեռքերում մեջ։ Հանցնե կու զավակները Հիսուսի ձեռքերում, և նայիր, թե Հիսուս ինչեր պիտի ունենա, մեծ հրաշքներ պիտի ունենա, սիրելիներ,
Եվ այդ բոլորեն վերջը Աստված փառքը պիտի առնի եւ մենք ուրախությունով պիտի լեցվենք։ Այս է դերոջը գամքը ամենեգուս համար։ Այսօր այս պատկամը դալեն վերջ սխալ պիտի լա, եթե մեր զավակներուն համար չաղոթենք։ Եվ պիտի խնդրեի անգերձը լանքսերներ դերոջ արջև դերը գիտե, բայց իպր վգայություն, հավատքի քայլ, միդի պապակեի որ, մայրեր չեմ յան, հայրեր ալ, եթե ունիք զավակներ, որոնց համար մտահոգություններ ունիք, այսօր ոտքի գայնինք, եվ միդի խնդրեի, որ բզդիկյան եղբայրը քար, եւ մեր այս բոլոր զավակներուն համար աղոթեր, դերոջ մեր խնդրեր, որ դերը միջամտե, իր հրաշները կործե մեր զավակները ներս։ Մի ամճնակ, ասիգա փուժումի արիտ մնեսրներ, բժշկության ժամանակ մնե, որ գրնա դերը մեր հավատքին համաձայն մեզի պատասխան։ Երկնավոր Հայր, Քո առջևդ ամեն բան բացահայտ է, այս աշխարհի վրա, այս երկրաքունդի մեջ ձաձուկ բան չկա, քեզի համար բացահայտ է ամեն մեկ ձնողքի սրդի մեջ եղած պետքը, գարիկը, ցավը, դակնաբը, փափակը, զավակներու հանդեպ, մայրերու սրդերուն վրա նստած ծանրությունը իրենց զավակներուն նկատմամբ, ինչ-ինչ պետք էր որ ունին, հայրերու ուսերուն վրա թրված ծանրությունը իրենց զավակներուն, գյանքերուն, ընթացքին, հավիտենական գյանքին նկատմամբ եղած ծանրությունը հստակ է քեզի համար դեր, ամեն բան կտեսնես, բայց կա կնգալես, որ մենք մեր սրդերը պանանք, մեր շրտները պանանք, մեր հոգիներեն քեզի աղերսենք մեր զավակներուն համար։ Մայրերուն լացը, գոծը, աղերսը դու շատ լավ կտեսնես, սրդերուն մեջ եղած ցավերը շատ լավ կզգաս, եթե չսկայիր քու զավակը չէիր ղրկեր մեզի համար։ Դեր այս բոլոր ծանրությունները, այս պետքեր, այս ցավերը, այս անորոշությունները, նախ մեր սրդերում մեջ հավատ կզորացուր, որ քեզի հանցնելով ամեն բան կկատարվի։ Քեզի բերելով հրաշքներ կկատարվի։ Ավասիկ, որբևարի մոր առջև կատարված հրաշքը այսօր ալ կարելի է։ Եթե մահերը չէ, որ կարտնցնես, հոգիները արտնցուր դեր, բրկության փափակը դիր մեջ ելնի։ Մայրերու եւ հայրերու հավատքի օրինագելի կյանքը թող անդրադարձ մտարնա իրենց համար, արթնան, քանի թերուշ չէ։ Այո դեր, բժիշկ է հոգիները այսօր, բուժե մայրերու սրդերու մեջ եղած ցավը, վերցուր ամեն մտահոգություն, որովհետև դու մսիր, եկեք ինձի բոլոր հոգնած ու բեռնավորվածներ, եւ ես ձեզ պիտի անկեցնեմ։ Դեր միակ հանգստությունը, որ կխնդրենք մեր մայրերուն եւ հայրերուն համար, իրենց զավակներուն, հարազատներուն, սիրելներուն, մոտգամերու բոլորին բոլորին փրկությունն է, փրկե բոլոր սիրելները։ Եվ ավասիկ այսօրվա մայրերովա, այս հիշատակության օրը, նոր ներշնչումի, նոր նվիրումի, նոր հույսի, նոր կյանքի առիթ մոլատարձյան, օրն է բոլոր մայրեր դեր, մեր դեր Իսուս Քրիստոսի անունով կխնդրենք, ամեն։
Հզոր աստված խաղաղության Սկանչելի տեր Հիսուս Դու պատվավոր խորհրդական Հայր սիրո և գթության Հզոր աստված խաղաղության Սկանչելի տեր Հիսուս Դու պատվավոր խորհրդական Հայր սիրո և գթության Այցելիր ինձ որ որ ոգվեմ Հոգուդ կրակով անշեջ Իմ գնացքը Հաստատիր քո ոսկե ձույն խոսքի մեջ Այցելիր ինձ որ որ ոգվեմ Հոգուդ կրակով անշեջ Իմ գնացքը դու հաստատիր քո ոսկե ձույն խոսքի Աստված Աբրահամի, Իսահակի ու Դավթի, նաև կանչված այն ընտրյալի, ով սրտանց քեզ կպաշտի, դու ես Աստված Աբրահամի, Եվ կանչված այն ընտրյալի, ով սրտանց քեզ կպաշտի Թույլ տուր Հիսուս Հայր երկնային, որ փակվեմ ես քո կրծքին Քեզ հետ ձուլվեմ և այելեմ քո սերը աստվածային Աչքերը, որ հրաշքները տեսնեմ Վստահաբար հաստատական Քո հետևից միշտ քայլեմ Լայն բացարա իմ աչքերը Որ հրաշքները տեսնեմ Վստահաբար հաստատական Քո հետևից միշտ քայլեմ Տեր ողորմիր որ առաջին Խնջույքիդ ներկա լինեմ Նորանումդ իմ շուրթերին Երգեմ ու Հնջույքիդ ներկա լինեմ Նորանումդ իմ շուրթերին
Ostatnim kosere Astwa Zain.